Հայրենակիցներ ջան, մեր ձևով շարժման աջակիցներ, ուժեղ Հայաստանի գաղափարակիցներ, ուժեղ Հայաստան ապագա կառուցողներ, բարով եք եկել։ Այսօր հայտարարում ենք ուժեղ Հայաստանի նոր թվականի սկիզբը։ Նոր մտածողություն, նոր առաջնորդություն, նոր քաղաքական ուժ և ուժեղ Հայաստանի նոր հաղթանակների սկիզբը։ Մենք հոգնել ենք թույլերից, որոնք տարիներ շարունակ սպառում են մեր երկրի ռեսուրսները, մեր ապագան, մեր հույսերը։ Մենք հոգնել ենք հանձնվելուց, ամոթից, փախուստից։ Ուժեղ Հայաստանը գալիս է ասելու. մենք ուժեղ ենք և վերջ։ Ինչպես գիտեք, երեկ տեղի ունեցավ մեր կուսակցության համագումարը, բայց մեր պայքարը սկսվեց եկեղեցու և ազգային արժեքների պաշտպանության համար։ Այն միասնությունը շատերին սկսեց վախեցնել, իսկ մեր հայրենակիցներին միավորեց արդարության համար, այն արդարության համար, որի համար պայքարում է Սամվել Կարապետյանը։ Եվ մենք պարտավորվեցինք ստեղծել ուժեղ Հայաստան։ Համագումարն ընտրեց նոր նախագահին և խորհուրդը։ Սամվել Կարապետյանը միաձայն ընտրվեց կուսակցության նախագահ։ Բայց հիշենք, մեր ձևով շարժումը շարունակելու է իր գործունեությունը, կուսակցությանը զուգահեռ, որովհետև մեր նպատակը միայն քաղաքական գործընթացը չէ, այլ մեր հավատի, արժանինքների և պետական արժանապատվության պաշտպանությունն է։ Մենք ստեղծում ենք այնպիսի Հայաստան, որտեղ երիտասարդները չեն փախչի, այլ կմնան և կկառուցեն, որտեղ ընտանիքները կապրեն արժանապատիվ, որտեղ գյուղերը կվերակենդանանան, որտեղ գործարանները կվերաբացվեն, որտեղ աշխատանքն ու արժանապատվությունը կրկին կլինեն բարձրագույն արժեք։ Սա է ուժեղ Հայաստանը։ Կանգնեք, նայեք ձեր շուրջ, տեսեք քանի ուժեղ մարդ կա, այստեղ մարդիկ են, ովքեր դեռ չեն ասել իրենց խոսքը։ Սա երկիր է, որ դեռ չի ապրել իր լավագույն տարիները։ Ուժեղ Հայաստանը առջևում է։ Եվ հիմա, հենց այս վստահությամբ, հենց այս ուժով, հենց այս հավատով եկեք ողջունենք մարդու, ով միշտ ձեր կողքին է, քաղաքներում, գյուղերում, իր խոսքով և գործով ապացուցում է, որ ուժեղ Հայաստանը հնարավոր է։ Դիմավորեք, Նարեկ Կարապետյան։ Ուժեղ Հայաստան